Մեր երկրի անվտանգությունը խարխլված է։ Ինչ պետք է անենք այդ պահին։ Ամենաճիշտ բանը ի՞նչն է։ Գտնենք միակ գործընկերոջ, ում հետ առևտուր ենք անում, ու հարաբերությունները վատացնենք։ Եթե երեկ Սամվել Կարապետյանը շատ կարևոր ուղերձներ է ասել, ամենակարևոր ուղերձներից մեկը, եթե Ֆրանսիան պատրաստ է մեր հետ կնքել ռազմական համագործակցության պայմանագիր, կնքենք, սիրելի հայրենակիցներ, ռեկլամային մի նայեք, բնույթը ինչ են ստորագրել երեկ։ Եթե Ֆրանսիան պատրաստ է, մի քանի դիվիզիոն բաստիոն ա բերել, դա է ուզում ցույց տա, ժողովուրդն էլ նոր տեսակի բաստիոնը տեսնեն, մտածեն, որ բաստիոնով հնարավոր է երկրի անվտանգությունը ապահովել։ Անվտանգությունը ապահովում է համապարփակ ռազմական արդյունաբերությամբ եւ ընդհանրապես բանակի վերափոխմամբ։ Նորմալ դիվանագիտությամբ մենք ունենք մնացել է ընդամենը 2-3 գործընկեր, ում հետ դեռ առևտուր ենք անում, ում հետ կան ինչ-որ ռազմական մինիմալ փոխգործակցություններ։ Էդ էլ քանդեն։ Այ դա էլ ձիրքն է հիմնական երկրի ղեկավարի։